Ben çağırdırır gördüm geldim. Sen öyle deretsin. Vat şu az kaçatı. İnci vera kavatsun aşanaketir. Dik çem az kalmış çestil koru. De tamını yes kontrolü tak pağım eyle. İnş mi artıyom ban xarnetsir. Dik artıyomu yes şem cananşım. Yan petka mi erku portusun alsın. Ճշտեցին էլի իր մոմենտով։ Դե եթե նա սովային գցել է, մեզ կգցի ու կգցի։ Բացի դա ես իմ մեթոդն ունեմ։ Իմ զոհին պետք է պահեմ բռիս մեջ։ Դա ասես տենց ձև չունի։ Եթե զգանք որ շտոտ ենի տոյա, կուղարկենք նա վեր սովային։ Չէ։ Դե գտանես պետք է։ Նա զանգի մանգուստին։ Զանգում եմ, չի վերցնում։ Բեր ունեմ։ Գնա ու բեր։ Ինչ որ շատ չնգանք հետևից։ Տիկ, ես բո եմ ուզում դնեմ, տիկ։ Բոյ, մանգուստը չի կպնի հաստատ։ Կկպնի, կկպնի։ Գոնը թող մի քիչ ժամանակ անցնի։ Այն անգամ ու ասես, որ ես իմ վերջի բոյն այլ չեմ կպնելու։ Ես մեկ ինքը սակոյի տերն ա կպնելու։ Ստավկի կհավակացա, ուրեմն նշանակած։ Մանգուստն էլ ինձ ոչ չի քաշելու։ İnki ya xişna makrelu, esel im gerpanlerin em lesnelu ungercan. Aga tiş nezdu. İnç, patutsunas lava çer. Telimez hes nor voti vra mtatsatsi. Miçev ga kavanes ba mtatsam ur patmem mangustnen latsi. Mnumanen zasenk vor mangusta havata. Yes kasem. Du menak iran gti bermotes, ha? La. Ես ամենը խաղեր, կեղտոտ խաղ, ես իմ որիշ չեղած բանի համար եմ նեղացել, ու ստացվում է, որ իզուր տեղն եմ նեղացրել, աղմով էլ, կամաց-կամաց իրական դեմքըդ բացվում է, իսկ ես իմ մարի պես նեղացնում էի Ալբերտին, իսկ Սաքոն, հիրանի թե դա էլ սարկած լինի, Երանի թե Սաքոն մեռած չլինի, բայց այդ ես կուլ չեմ տա, երբեք։ Աբոյ տղերքից մեկը իմ հետ մի կամերում էր նստած։ Աբոն իր համար ինչ-որ մարդիկ խառնեց և հենց դատարանից իրեն թողեցին։ Ես Հարութին պատմել եմ հետ ինչա կատարվել։ Եվ ինքն է պատմեց Աբոյին։ Եվ այդ անհնար թվացող գործը բացահայտվեց, մեղավորներին ձերբակալեցին, իսկ ինձ թողեցին։ Ու առանց քեզ ճանաչելու, հա՞։ Հանելի, ոչ մեկ չի հավատում, բայց առանց ինձ ճանաչելու։ Ուղղակի Հարութը պատմել է, որ իմ գլխին սարքել են ու ես կարողա նստեմ մի բանի համար, որը չեմ արել։ Ինքը ինձ օգնեց։ Իհարկե մաման չէր հավատում, որ Աբոն կարող է այդ ամեն ինչը վաստակել օրինական ձևերով։ Ինքը ասում էր, որ դա կեղտոտ փողեր է ու մտածում էր, որ Աբոն ուզում է քաշել այդ ամեն ինչի մեջ։ Լավ, բա որ դուրս եկար, ինչու տուն չգնացիր։ Երբ դուրս եկա, ես իմացա, որ պապան մահացել է, արդեն մի քանի օր։ Մամա շատ ծանր էր տանում պապայի մահը։ Եվ դրա մեջ ինձ։ Եվ դրա մեջ ինձ մեղադրեց։ Հավատա, ես ավելի ծանր եմ տանում, հիասթափություն, խաբված և օգտագործված լինելու փաստը, բարեկամները, հարազատները,
Ես չի դիմանում էլ, չի դիմանում էլ ճնշմանը։ Եվ ես արեցի իմ երկրորդ ամենամեծ կյանքի սխալը։ Ես վերցրեցի ու փախատրեցի։ Մորս ամենածանր պահին։ Ես իրան մենակ թողեցի ու փախա։ Փախա, որ գլուխս ազատեմ։ Ես գնացի Աբուի մոտ, գտա իրան, շնորհակալությունս հայտնեցի և ինքն ինձ օգնեց, տվեց աշխատանք և այն ամեն ինչ ես հիմա ունեմ, ես պարտավոր եմ իրան։ Իսկ մայրդ մտածում ա, որ Ալբերտն այդ ամենի համար մեղավոր։ Չէ, Աբուն ընդհակառակը օգնեց ինձ մեծ գումար աշխատել։ Շատ կարճ ժամանակում ես կարողացա առնեմ ինձ տուն, մեքենա։ Իսկ մանկավարժի համար, որը սահքեն կոպեկները աշխատել, դա անընդունելի է ու անհավատալի։ Լավ, դու կարող ես չէ բացատրել, կարող ես ամեն ինչը պատմել մորդ։ Կարող ես պատմել, բայց մաման չի ուզում ինձ լսի, դուրն էլ չի բացում։ Դե հասկանալի է, մարդը տեսածից է վախենում։ 15 տարեկանից իրենք նույնք տանջվում էին իմ ձեռքին։ Եվ 19 տարեկան տղան սկսում է վաստակել այնքան, ինչքան իրենք ամբողջ կյանքում չէին կարողանա։ Իսկ դա արդեն շատ անընդունելի բան է։ Ես չեմ հասկանում, քո մայրը կարիքի մեջ ապրում, իսկ դու ամեն ինչ ունես։ Չէ, նա մաման կարիքի մեջ չի։ Ես պարբերաբար գումար եմ փոխանցում։ Չենք իհարկե չգիտեմ, որ դա ես եմ անում։ Կարելի ասել ներկայացում եմ խաղում, բայց ոչինչ։ Կարևորը, որ մամաս կարիքի մեջ չի։ Իմ համար շատ դժվար է։ Հեր վերջապես, այսքան տարի հետո, ես կարող ունենամ իմ ընտանիքը, չեմ ուզում քեզ կորցնել։ Հավատա, չեմ ուզում։ Չիր պատմում, ախր դու ոչ իմ բանում մեղավոր չես։ Նելարի ես թեմայավար չխոսենք, հա։ Ես դժվար եմ։ Արեք, գիտես ես պետք արդեն տուն գնամ։ Բայց դեռ ժամը 4-ը չկա։ Հա, բայց ուշ է, պետք է գնամ, որ հիմա չգնամ, տանը կանհանգստանան։ Չեմ հասկանում, դու չափահաս մարդ ես։ Չես կարա դասից հետո, չգիտեմ, ընկերներիդ հետ տեղ գնաս, զվարճանաս։ Ինչ լավ, որ դու հայրիկիս չես ճանաչում։ Գիտես չէ, մեզ դեղատոմ սովատանից դուրս թողնում։ Դերին վաղտը մի փոքր բերել է։ Փոքր քրոջս ընդհանրապես մենակ դուրս չեն թողնում։ Միշտ մեքենա ուղեկցում են դաստի, ու մեքենայով են տուն։ Իսկ կներես էլի, քանի տարեկան է քո այդ խեղճ քույրիկը։ 17։ Շատ փոքր է։